բարի լույս բոլորին։ Почти хасел են էլի։ Ինչո՞վսա։ Սանք են մեծ տեսակիններից են։ Եզան աչք որ կա։ Դուրմայր։ Ո՞նց դամ գալստի։ Չիլնի։ Քողծրա մամ։ Ոչ թմասը։ Քողծր կնի։ Առանց լվալ էլ ուտում ենք։ Բայց դե գիտենք գոնե մեր այգու փոշիներն է։ Այս դեղին գիլասը։ Այս Արտուրի ամենասիրած գիլասն է։ Հիմա պապան ասում է Արտուրի ծառն է։ Կարմիր է Դավիդը։ Այս էլ է գիլաս։ Տեսնես էս քաղցրությունը։ Եվ այստեղ կլուբնիկներ ունենք։ Մի քանի հատ քաղեն, որ Դավիթը սուտի։ Ուր է մամ։ Մամ, չկա թե կան։ Կլուբնիկները Դավիթիս համար հատուկ։ Առանց թունա քիմիկատների։ Մի հատ ցույց տուր կարմրած մամ։ Ես արեցի։ Ահա։ Ասում եմ։ Այն կողմում եկա մամ, այդ կողմ։ Այսի ավել հասեցին է։ Բա այս էլ մեր կլուբնիկները։ Շամ հերիքը։ Ելեմ Տատիկենց տուն, ճանապարհից դժվար թե հասկանայիք ուր ենք։ Մալու, say hi. Տեսարանը ձեզ արդեն ծանոթ է, վստահ եմ, որտեղ էլի եմ ցույց տվել հիմա։ Ձեզ ցույց եմ տալիս, թե Մանուշակը ինչ։ Յա Մալուի չի ներքև։ Ինչ է սարքել իմ համար։ Մի հատ նայեք այս գեղեցկությանը։ Փենքեքերը սարքել ու դիզայնին նայեք, խնդրում եմ։ Սերեխին տաղան դասեք ու վառել է իրան սարքի տեք, չէ՞, համ ձեռքը, համ դեմքը։ Ձեզ նա թռը։ Բայց ինչով ես վառը։ Տերի փոս բանան։ Բանան ակրի եմ բանում։ Հրելավ զինտոր քյութա։ Ուզում եմ կարալյոկի ծառցույց տամ, ոչ թե թռնես բռնես ներքևի չասնես, ապրես։ Մեկ։ Չգիտեմ ծանոթա ձեզ թե չէ։ Ծաղիկները Մանուշակը հատուկ ձեր համար նկարել է։ Ուսեթ էլ կկցեմ վիդեոին։ Բայց հիմա գետնին է թափվում, բայց չկան որ ցույց տամ։ Սևացել, չորացել, դարձել են, հավասարվել են հողին, խնձորիկի։ Արի գիլասերը տեսնամ։ Մի շոկն է սա։ Ձելասում ի՞նչ է։ Գալիս եմ, նայ խնձորներ։ Ոչ տենաս կուտրի։ Հա։ Ըն կենեմ ջուտես։ Ծույա։ Հա, ես ծծո սիրում եմ։ Այդքան քաղցրը կբերեմ։ Ոս նուրն։ Այս Սերգեյֆիլն, այս նուրն, հա։ Ես քան նուրն։ Վաո։ Ես քան նուրն։ Հելենայք, ինչ քան սիրուն է։ Ես ոնց է ծաղկել։ Ան դիր։ Դիք քեզ են կանչում։ Գնանք ցոգոլները արդեն անհետաքրքիր են։ Մենք առաջնորդվում ենք դեպտիկ, տես ինչ են ա։ Սալոններ։ Ու այս սալոնները։ Պետք է ոնց որ սալոր չէ։ Այսի ոնց որ սալոր է։ Այսի սալոր է։ Այնի սալոր չէ։ Չէ գիտեմ։ Արի իտու։ Սալոր էր մանշիկ, բայց այնի։ Սալոր չի, դամբուլը։ Սալոր չի, դամբուլը։ Ահա եւ կարալյոկի ծաղիկներն եմ ուզում ձեզ ցույց տամ։
որովոր մանուշակը նկարել է հատուկ ձեր համար իմ հրաշք հետևորդներ։ Եվ եկանք հասանք իմ ամենասիրած տեղին, գիլասներ, որը կոչվում է Եզան աչք, գիտեք ինչ համով ու քաղցրա։ Ես ասեցի ու կիսատ մնաց խոսքս, որ ես առհասարակ ծառից քաղած մրգից չեմ զզվում, շատ տարօրինակ է, բայց չեմ զզվում։ Ինչ զզվում է ծառից։ Նու որ լվացած չի դրամը, էլ։ Այս էլն էլ է քաղում։ Այս ինձ ոչ մի բան չի։ Այս էլ է քաղում։ Այդ ինչ շուն է, ես չիտի։ Ամենակարմիրն էի գտել։ Այս էլ վիշնյան է, այս շպանգա է, տենաս թե վիշնյան է։ Այդ է քաղցր խնձոր, ա։ Շաքար գենի է այս էլ։ Մանշակենց են սիրունություն է նվիրել։ Հեռախոս ֆոկուսի չի, չեմ հասկանում ինչն է պատճառը։ Ես գիտեմ։ Ինչն է։ Որ սենցան է։ Դե հա, դի գիտեմ, որ տենց անեմ գիտողը։ Մալուն էլ մեզ ուղեկցում է։ Մալուսը քաղում ուտում է։ Մալուն սիրում է միջիկ։ Քաղում է, ուտում է։ Տատի ֆիրմանի խաշնամայ է ասում, նայեք ինչ ախորժելի է։ Մնում է կանաչ։ Դավիթ, ռազմինկա ես անում։ Ռազմինկա ես անում։ Դավիթ, դենք արագի մեջ փոխում եմ մոռացանը կարային սեքսը ենք ուտում։ Իդուր դիտես ես ինձ բանը կտալու երկիա չէ։ Ահա ջեդը ծեշարվացի ունա։ Չավանեցի դիլի մետ սրտիկն եմ ուզում ուտել, այնքան լավն է։ Անոթից սենց բաներ ենք վերցրել, այս ավանդական մշտական ու այս աչքը հիմա կկտրենք մեջը, ցույց կտամ ձեզ։ Վարայգիա, եթե նախորդ վլոգները նայել եք, տեսած կլինեք երեխու girl or boy party-ն տեղ ենք նշել, հիմա գնում ենք մի քիչ հովանալու, որովհետև շատ շոգ է այսօր, իսկ ընդեղ էլ միշտ ծառերի շնորհիվ քամի կա, մի խոսքով գնանք մի քիչ շրջենք միասին, ձեր համար էլ սիրուն բաներ կնկարեմ։ Ինք ասել, սա ինչ գիտեմ երբևից է եղել եք թե չէ, բայց այն ծառը շատ լույսերով ու ամենակարևորը ջրային տեղ կայգում։ Ձեզ ցույց եմ տալիս, թե ոնց է Արտուրը ձուկ բռնում, նայեք, ոպ, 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 ասում է, ինչ որ ձկնիկա հանում։ Ես այդ ու գա, ոչինչ, ինքը սպասում, ես էլ ինձ։ Նայք, ձկնիկը գալիս է, ձկնիկը գալիս է։ Եվ ահա։ Տեսակ, այս է ձկնիկները բռնում Արտուրը։ Պակա ձկնիկ։ Ձկնիկ։
այդ մեր էդի տես բժժելու վրա է, հետո դզվում է։ Այս կարասիկն էս պատոր ծուկա գցում ես խոլոդը, սառում է, հետո հանում ես։ Գնաց։ Գնացեք, միացեք ձեր ընտանիքին։ Գնացեք, կանչեք ձեր մամային, պապային, այն մեծերին։ Էլիկո։ Որոնցով, չէ, չէ։ Շատ էր ոնցով, թե երեք հատ էր։ Չէ, չկա։ Սյա, ապրես բարի ձգնաց։ Դավիդս քնելա։ Չեմ ուզում, որ այն լույսին գնի։ Նայեք ինչ մաքուր օդին հավեսով քնելա։ Ես էլ քնեց, հագցրեցի, սրանք չեմ ուզում կոճկեմ, հանկարծ չորտնան։ Մենք էսենց կեսուրիս հետ նստած էինք։ Արտուրն էլ են կողմում անցած։ Դերիտն ու Աշոտը գնացին արդեն։ Նայեք խոտերի մեջ ինձ իրեն ծաղիկներին։ Ռաստո հրաշալի եղանակա։ Մոր չի ուզում տուն գնա։ Հա, ձերքերիս մատերը ցույց տվել էի ձեզ, բայց ոտքերս չէ։ Մի ձերքիս գույն եմ արել ոտքերս։ Մի քիչ անկապ կլներ էլի, մատերիս նման կսի։ Ձեր համար սենց եմ արել։ Ձեզ լամպաներ ինչքան սիրում են։ Գնում ենք արդեն տոն, լավ հանգստացանք։ Այ շատ հավես են էք, մի տեսակ կանաչ հավում լույսը, ոսենց ջուրն է։ Ովքեր թողմախում եղել են, մի հատ կոմենտ բերում կգրեք իմանը։ Այստեղ բատուտներ էին գնում, այստեղ սուրճի տեղն է, անցյալ տարի չկար բատուտներ, որտև կորոնա վիրուս էր, բա, նոս ենց ճանապարհակն է, ասեք, որ հավեսա ու հանգիստ տեղը, բավականին մարդաշատ է լինում, բայց այս ժամերին հանգիստը ժամը արդեն 11-ից կեսագիշերը։ Ենք եկել, ներք Դավիտը զգացվեց չէ, որ ժրամու ուշակունը տանումը, քնած էր ուղակի նոր արտնաց է։ Ինչ եք ասում։ Դավ, ով, որվել եմ։ Նոր տեսա կամերայով։ Ես համարում եմ ամառը սկսված։ Որվել եմ ես, նեք մենք եսօր սենց բլեքինգ մայրի է որդի։ Դավիտ, լոսկեր է նեք Դավիտի։ Այ գուծ եկել ենք, նստած ենք, հիմա սուրջ ենք խմում, ձեզ հեսա ցույց կտամ ինչ հետաքրքիր պլիտկայով ենք խմում սուրջը։ Այսա բարի գիշեր, քեզ էլ չեմ նկարել, այնա տրորում աչքերը։ Ոյ, ոյ, մեջ լովով տրորում, մոզերս գլուխ ես խարն այսօր, ոյ,
բարի գիշեր ասում։ Վիզիկի տակ ինչ սև բան է, շորիտ բանն եմ, կպե բմբուլիկներն է, չէ, հելը նայ սև բան եմ տենում վզի տակ, ու կամերա եվ եմ սաղտել։ Շախ կամերայով է։ Ոչ մեկ չի ուզում կպնի, մոսր էլ է։ Այ հինը, հինը, հես անջատ եմ մաքր եմ միատ վիզիկի տակ։ Ճիշտ է ուժամը, բայց սուրճ եմ խմում։ Դավն էլ ստեղ ամենք էր, ուզում ես կոնֆետը չուտենք մենք, բայց ուտելու ենք դավ էդ կապ չունի։ Քերում ա։ Ինչ ես քերում։ Քերի դե, քերի։ Դավ լավ է։ Նայեք ինչ հետաքրքիրը, սենց էլ եմ դեմսի կավրան ու կիսատ ժամանակ էլ մեջն ասենց եմ դեմսն էլ, նայ գունավոր երևում են, ուղղակի կոտրվել էր, դեղին էլ կա, նայք տարբեր գույներ եմ դեմսները, ինձ թվում է համնել լավ կնի, ճիշտ է ժամը ուշա, բայց